մեղոց, որ Քրիստոսին, Քրիստոս հարյա մի մեղոց, որ Քրիստոսին, համբոր եւ որդո եւ հոգուին սրբո, ամեն։ Երբեք մի վախնակ հագարագործներեն, այդ հագարագություն անոնց կորուստին և ձեր փրկության ավացույցն է։ Եվ ադիկա աստուծմե է, որովհետև աստված ոչ միայն Քրիստոսի ծառայելու շնորհ կդվավ ձեզի, այլ նաև ամոր հետ չարչարվելու շնորհքը։ Մեր հեգնավոր Հոր Հիսուս Քրիստոսի դնորինական կյանքի վերջին շաբթվան բոլոր անցութարձերը այլևս իրենց լրումին հասան։ Երեք տարի մեր երկնավոր հայրը ապրեցավ մարդոց հետ, մարդոց մեջ, մարդոց համար, մարդիկ չուզեցին հասկնալ, մարդիկ չուզեցին ըմբռնել ամոր ներկայությունը իրենց կյանքեն ներս։ Միշտ տեսան, միշտ լսեցին, միշտ վկայեցին ամոր բոլոր գործած հրաշքներում, բայց տեսնելով համտերց չտեսան, լսելով համտերց չլսեցին։ Վերջինը Գեթսեմանիի պարտեզի մեջ, հարյուրամետի ծառային ականջը երբ կդրվեցավ Պետրոս Արաքյալի կողմէ, բոլոր զինվորներուն առջև, անոնք որոնք եկած էին զինք ցերփակալելու, բոլորին առջև բժշկեց, բայց մարդիկ չտեսան։ Եվ որովհետև չտեսան, որոշեցին չարչարել, խաչել, սպաննել, առանց գիտնալու, որ կյանք տվողը չի մեռնիր, առանց գիտնալու, որ այս աշխարհին ստեղծիչը չի մեռնիր, և անոր համարալ շարականակիրը մեզի այսօր հետևյալը գիհիշեցնե ըսելով. Կյանք բարգևող Քրիստոս, ամահ թագավոր, թուն որ մերելներեն հարություն արիր, երկնային զվարթումներուն հետ նոր օրդություն պիտի երգենք քեզի, ալելույա։ Մենք այսօր ուրախ ենք, ուրախ ենք, որ մեր Տերը մեզի համար չարչարվեցավ, խաչվեցավ, թափվեցավ, որովհետև իր հարությամբ մեզի կյանք տվավ։ Շարականակիրը դագավին գիհիշեցնե և գսե, ով դեր թուն, որ մահվան մահը չնչեցիր, և կյանք տվող հարությամբդ մեզի անմահություն շնորհեցիր, երկնային զվարթումներուն հետ նոր օրհնություն պիտի երգենք քեզի, ալելույա։ Այսօր մենք մեր Տերը կողներգենք
Galeluya yeng, aleluya gsenkiren. Vorovedev bogos arakialin parerov մենք երբեք չվախցանք հագարագորդներեն որպես քրիստոնյաներ։ Ընդհագարակը, անոնք որոնք Քրիստոսի կամքին հագարակ շարժեցան, իրենց գովուստին պատճառ եղավ իրենց շարժումը, իրենք փորձեցին Քրիստոսին հարվածել, բայց իրենք ցավեցան, անիկա իրենց գորուստին պատճար եղավ, որքան հալածեցին Քրիստոսը, իրենք այնքան գործվեցան։ Եվ ադիկա ասում է գսե Պողոս Արաքյալ, որովհետև Քրիստոս գսե մեզի ոչ միայն հավատալու շնորհք տվավ, ոչ միայն մեզի սորվեցուց, որ ինչպես պիտի հավատանք, այլ նաև իրեն համար չարչարվելու շնորհք տվավ։ Քրիստոսի համար չարչարվելը շնորհք է, գսե Պողոս Արաքյալ։ Եվ անոր համարալ մենք այս երեկո ջրակալության այս քերեցիկ երեկոյան մեջ ուժեր ենք մեր հավատքի մեջ, եվ որոշացեք չվախնալ ոչ մեկ բանը, բայց չէ վախնանք ոչևէ բանը, գսի Արաքյալը, որովհետև Հիսուս մեզի սորվեցուց, որ իրեն հետ պիտի ապրինք մենք, եթե համբերենք, եթե համբերություն ունենանք, իրեն հետ պիտի թակավորենք, որովհետև Պողոս Արաքյալը մեզի գսե, Քրիստոս իր թաղմամբ և հարությամբ մահվան իշխանությունը խափանեց, այլևս մահ չգա, ով որ մահեն գվախտան, այլևս պետք չէ մահեն վախտան, և իր տված ավետիսով, այսինքն իր հարությամբը անմահական կյանք տվավ մեզի։ Ես այն մարգարեն, տակավին Հիսուսի հարութեն են շատ տարիներ առաջ, ինք մարգարեացած էր և ասաց էր, ես եմ որձեզ կհանքստացնեմ, և Քրիստոս հանքստացուց մեզ, մենք որ գվախնայինք մահեն, և անում որոք այսօրվան կյանքի մեջ մահեն գվախնան, պետք է հանքստանան, պետ չէ վախնան, մարգարեն գսե, ով ես դու, որ գվախնաս մահկանացու մարդեն, ով ես որ դու, մահեն գվախնաս, խոդի նմանով մարդու որդի են, ինչու գվախնաք, երբ մարդիկ ձեզ գսպանեն, մի մորնակ գսե ձեր արարիչը, երգինքը սպրող և երգրի հիմերը թնող ձեր դերը մի մորնակ։ Ամեն անգամ երբ մահը գվախցնեցես, մտածեցեք այն դիրոջ մասին, որ այս աշխարը ստեղծեց, այն դիրոջ մասին, որ մեզի համար իր կյանքը տվավ, այն դիրոջ մասին, որ ում մասին Պողոս Արաքյալը նորեն ասավ, դերն է մեր օգնականը, չեմ վախնաց, մարդը ինչ կրնա անել ինձի, և ավելի ուշ Փիլիպեցիներու կրած Պողոս Արաքյալի նամակին ներշնչումով, հայտության գրքի մեջ Հովհանես Արաքյալը մեզի հետևյալը նշեցնե, մի վախնաք այն չարչարանքներում համար, որ պիտի կրեք,
այսինքն պիտի չարչարվենք, կասկած չկա։ Ահա փանսարգում օծը սատանան, ձեզ մեր ոմանք թան պիտի նետե, ձեզ փորձելու համար, ինչպես որ ժամանակին հոպը փորձեց, հավատարիմ եղեք ինձ իգսե Քրիստոս, նույնիսկ եթե մեռնել պետք է, եւ ես ձեզի կյանքի բսակը պիտի տամ, անգոր ականջ ունի թող լսե, թե հոգին ինչ կսե մեզի եկեղեցիներում, ով որ այս աշխարի վրա հաղթանակ է, ով որ այս աշխարի վրա Քրիստոսով մեռնի, հավատքով մեռնի, երկրորդ մահեն փնա պիտի չվնասվի, մարդ երկու անգամ կմեռնի, մեկը այս աշխարի մեջ, երբ մարմինը կմեռնի, իսկ երկրորդ անգամ մարդը պիտի մեռնի այն անգամ, երբ Աստված աշխարը թադելու կա, եւ վայ է գերե անոնց, որոնք այնադեն գրագե լիճի մեջ պիտի ցկվին։ Այսօր սուրբարության ժառանգելի այս երեկոյին մենք մեր հավատքը պետք է վերանորոգենք, այլապես մեր եկեղեցի քաղն ա, մեր հավատքություն արդենն ա, անիմաստ բաներ կգտնան։ Եվ գիտեք ինչու պետք է նորոգվին մեր հավատքի մեջ, որովհետև Թավիթ մարգարեն մեզի հետևյալը կսե, Աստված է մեր ապավենը, Աստված է մեր սողությունը, նեղությանց մեջ Աստված է մեզի շուտով հասնողը, ինչու կվախնակ, մենք չենք վախնար, նույնիսկ եթե աշխարը սարսի, աշխարը թողա, երկրաշարժները լան, լեռները ինան ձովերում խորերը, նույնիսկ եթե ալիքները շարաչեն, փրփրին, ու լեռները թողան ալիքներու գադաղութենեն, մենք չենք վախնար գսե Թավիթ մարգարեն, պիտի չվախնանք, որովհետև գիշերը, մութը, անորոշությունը մեզ կգնաբախցնեն, ցերեկվան անակնկալ փորձանքներն ալ, մութի մեջ շրջող մահն ալ, գեսորին հարվածող աղետն ալ կգնան մեզ վախցնել, բայց պետք չէ վախնանք, եթե Քրիստոսին կհավատանք, պիտի չվախնանք, պետք չէ վախնանք, որովհետև մեր հայրենու սուրբ եւ անմահ Աստվածը մեզի սորվեցուց չվախնալ մահեն, այսօրը այն Աստվածը, որ Գրիգոր լուսավորիչին սորվեցուց խորվիրակի մեջ չվախնալ, այն Աստվածը, որ Սահակ Մեսրոպ վարդապետ հայրապետներու սորվեցուց չվախնալ, այլ քինը ստեղծել, մշակույթ տալ, այն Աստվածը, որ Վարդան Մամիկոնյանը չվախցուց եւ պատերազմին մեջ նույնիսկ նահատակության արժանացուց, այն Աստվածը, որ պատմության բոլոր օրերում միշտ մեզի հետ եղավ, այն Աստվածը, որ ձեր ծնողներուն կյանք տվավ, այսօր մեզի հետևյալը կհիշեցնե եւ կսե, մի վախնակ, չարեն, հակարակություններեն, հակարակորդներեն, որովհետև անոնց հակարակությունը, չարին հակարակությունը
իր կորուստին պատճառ դնա։ Եվ ապիգա, երբ որ չարը գործվի, մեր փրկությունը պիտի շողա։ Եվ ասիգա կսե աստուծ մերը, որովհետև աստված մեզի ոչ միայն հավատալու շնորհ տվավ, ոչ միայն ասավ եկեք, երգեցեք եկեղեցիի մեջ, սարգավաք քնորեք եկեղեցիի մեջ, աղոտ կրեք եկեղեցիի մեջ, միայն ինձի հավատացեք, գիշերցերեք, ընդհակառակը աստված մեզի իրեն հետ չարչարվելու շնորհն է տվավ։ Թուք մայրեր, ձեր զավակներուն համար կչարչարվիք, չէ։ Ձեր մեջ մայր մգա, որ իր զավակի նման չէ չարչարված։ Ձեր մեջ մայր մգա, որ իր զավակը երկունքով չէ ծնած։ Բայց եթե չչարչարվիք, ձեր զավակը չի ծնիս։ Այդ չարչարանքը Աստուծո շնորհքն է։ Բոլորը ձեր կյանքի մեջ նշեցյալներ ունեցածեք, հայր գործընծածեք, մայր գործընծածեք, քույր, եղբայր, ամեն օր գրնանք գործընծնել, ամեն մեկս մեր կյանքի մեջ ամեն օր մեկը գրնանք գործընծնել, մեր նողին ետևել ով կացեր է, Աստված ինչ շնորհք տվեր է մեզի համբերել, ինչ շնորհք, ասի ինչ շնորհք է, որ Աստված մեզի պարգևել է, որովհետև երբ Աստված մեզի գսե, որ մի վախնանք, մենք պետք է լավ հասկնանք այդ վախին իմաստը, Աստվածաշունչը մեզի երկու տեսակ վախերու մասին կխոսի, առաջին վախ այն վախն է, որ մարդում թիմացն է և մարդը պետք է գողե այդ վախին վրա և այդ վախը անդրանցն է։ Ինչ այդ վախը, ամեն ինչ, որ մեր գյանքի մեջ կրություն ունի, մեկը օթանավենք վախնա, մեկը նավեն կվախնա, մեկը պարձր տեղերեն կվախնա, մեկը անասումներեն կվախնա, մեկը կնութենեն կվախնա, թպրոցի մեջ, մեկը իր հրավիրած հյուրերուն համար պատրաստած ճաշի դեսակներու համևութենեն կվախնա, և կսպասե, որ հյուրերը սեն ձերքերը տալար, Հուրախանա, հեց վախ մգա մեջը, մտահոգություն մգա։ Այս բոլոր վախերը անիմաստ բարավ վախեր են, որոնց վրա մարդը պետք է կոխե և անցնի։ Համը չի գա աշխարի մեջ վախնանիք։ Դագավին, Մարդկային կյանքի մեջ մեր ունեցած դժվարությունները, հիվանդություններ, տարաբանքներ, ցավեր, մահեր, ամեն բան գվախցին են մեզի, մեկը հիվանդ կլաշկում կսկսի մտահոգվիլ, մեկ ու մատը կգցավի կգարձե, որ ինքը կենսր ունի, մեկ ու գլուխը կգցավի կգարձե, որ պիտի մերնի, վախը մեր կյանքի մեջ այնքան սովորական դարձած է, որ այս վախերը պետք է գողել և անցնի։ Որով է դեմ նայցեք, առակյալը գսել, մենք բեկ չունիք վախնանում, ոչ մեկ պանի աս աշխարիրը։ Բայց նաև երկորդ վախմը գա, վեր որ քրիստոնյայական մեր կյանքի մեջ հաճախ, որպես քրիստոնյաներ մեզի մտածել ու դա, աստուծով վախը։ Աստուծո վախը և այդ մյուս վախը երբեք կապ չունի իրար հետ։ Դժբախտաբար
Աստծո վախը մեզի համար երբեմն մտահոգիչ երևույթ է։ Աստծուց մեկ վախնանք, հարգալու վախնանք, բայց ինչ կնշանակե և ինչ պետք է նշանակե աստծուց մեկ վախնանք, թողա։ Ինչ կնշանակե, Աստված ինչ է։ Հինգ դագարանի մեջ Մովսես Մարգարեն մանավանդ առաջին հինգ գիրքերու մեջ ծննդներու պատմություն են ելիդ թվոց, հեպտացվոց, օրինաց գիրքերու մեջ, որովհետև եբրայացի ժողովուրդը անհամբուժող ժողովուրդ էր, անհամբուժող, ուրացող, անհնազանդ։ Մովսես Մարգարեն ուրիշ միցոց չուներ, պետք էր հիշեցնել, որ Աստված օրը սիրենք պիտի բաճե, Աստված օրը պիտի զառնե, բայց մեր Աստված այդպեսի Աստված մի չէ։ Եթե Աստված մեզ պիտի վախցնե, պիտի զառնե մեզի, պիտի սպանե մեզի, պիտի կոտորե մեզ, պիտի բաճե, պիտի փորձե, ասենք բան գոյություն չունի քրիստոնեության մեջ։ Մեզի համար մեր Աստվածը հայր է, հայր։ Եվ գիտեք, Հիսուս քանի անգամ իր քարոզությունների ընթացքին, խոսքերի ընթացքին հիշեցուց մարդոց, ըսա մեկ չունիք վախնալու Աստծո մեն։ Եվ որ Հիսուս այլևս ճարահատ, իրենց հետևյալը ասավ, կուզեմ ձեզ իսել, ձեր մեջ հայր մգա, որ երբ որ իր զավակը իր մեն հաց ուզե ուտելու համար, որ քար։ Եվ հիմա ես նույնը ձեզի կհարցնեմ, ձեր մեջ հայր մայր մգա, որ որքանալ, որ իր զավակը անարագը լա, չարը լա, անհնազանդը լա, երբ որ իր մեն հաց ուզե անոր քար։ Հիսուս ուրիշ բան ասաց, ձեր մեջ սա հայր մգա, որ երբ որ իր զավակը իր մեն ցուկ ուզե, անոր օձ տա։ Կամ սաղ ձեր մեջ հայր մգա, որ երբ որ իր զավակը իր մեն հավգիտ ուզե, անոր գարիչ տա։ Եթե դուք մարմնավոր այս կյանքի մեջ գիտեք խնամել անոնք, որոնք ձեզի չեն պատկանի, ձեր զավակները ձեզի չեն, Աստուծո պատկանի, դուք դնդեսներ եք, Աստված ձեզի բարտականություն տված է ձեր զավակները մեծնելու, թաստիարակելու, եթե դուք ասկայն կմտահոգվիք ձեր զավակներով, հապա որքան երկնավոր մեր հայրը։ Բայց ինչ պետք է ասկնանք Աստծո վախ սելով։ Գիտեք սաղմոսներում մեջ, իմաստության կրքի մեջ, նույնիսկ, այսինքն արաբներում կրքի մեջ, բայց մանավանդ սաղմոսներում 111-րդի մեջ, սաղմոսներում Դավիթ հետևյալը ասել, իմաստության ըսկսնակայլը դիրոջ երկյուղն է։ Երկյուղ։ Արագած կրքի մեջ մենք կսորվին, որ դիրոջ վախին մեջ կսե, ամուր ապահովություն մգա։ Եվ անոր որդիները ապավեն պիտի ունենան, պաշտպանություն պիտի ունենան։ Եվ նայեցեք ինչ կսե, դիրոջ վախը կյանքի աղբյուր է։ Ինչու համար դիրոջ վախը կյանքի աղբյուր է։ Մահվան որոքայթեն զերծ պահելու համար դիրոջ երկյուղը և էր վախը մեզի մահվան վախեն, թագարդեն հերուկ պահել։ Եթե մենք վախնանք Աստծուց մեն, քիչ բարձ բարերով, չենք մեռնիլ եղել։ Երկյուղ կնշանակե հարգանք,
Diroch vakhը չէ այն վախը, որ սովորաբար մենք հասկանանք։ Եվ ինչպես քիչ առաջ բացատրեցի։ Diroch vakhը երկյուղացություն է։ Եվ երկյուղացություն կնշանակե բարձապես հարգանք, բարձապես մեծարանք։ Ես ուզեմ ձեզի հարցնել, ձեզ մեն ով իր հորմեն կամ հորմեն կվախնան, կամ վախցեր է ժամանակին։ Բայց երկյուղացությամբ պարված եք հետև ինչ է հարգանքով։ Եվ դակավի ժամանակին այդ հարգանքը անգան ընդլայնված էր, որ տոնական օրերում օրինակի համար սատիկին և մանավանդուկ կրցերած կրաստասի անգամ ներլավ մտի գրեք, և թվիրներ, սատիկին օրը և երտասարդներ մարդիկ իրենց մայրերում, հայրերում ձեր կգան օրերին, կնշանակեր, որ կվախնային իրենց մորմեն կամ մորմեն։ Հարգանքով երկյուղացության կմոտենային։ Եվ այդ երկյուղացությունն է, որ մեզի կփոխանցվի այսօր, եւ Պողոս Արաքյալը ասե՝ մի վախնակ հակարագորդներեն, այնքանատեղ որ Քրիստոս ձեր սրտի մեջ է, վախնալու մեջ չունիք։ Եվ Քրիստոսի մեր մեջ ըլլալուն ամենայն քերեցիկ երևույթը իր սերն էր։ Սիրեց մեզ, անոր համարալ մերավ մեզի համար, թեպետ մարնով մերավ, բայց ողջ մնաց, կենթանի մնաց, հոգիով, և կսե Պետրոս Արաքյա ընդհանրական իր առաջին նամակի մեջ, հոգիով ակնաց, քարոզեց փանդարգված հոգիներում, անոնք որոնք թշողքի մեջ նեին, հոն քնաց, հոնա քարոզեց, որոնք ադենուտ չհնազանդեցան իրեն։ Նոյի օրերուն մասին կխոսին։ Հին օրերուն անոնք, որոնք իրեն չհնազանդեցան, քնած անունցալ քրիստոնեություն քարոզեց։ Եվ այսօր էլ քարոզվի քրիստոնեությունը հոն, ժողքի մեջ։ Քրիստոս մեզի սորվեցուց և հետևյալ ասաց իր աշակերտին կողմ է, ով որ իրեն վստահի, նա պիտի չմեռնի, իսկ իր հարությանը մեզի սորվեցուց, որ արդարության համար չարչարվիլը շնորհքն է, ով որ իր կյանքի մեջ ճշմարտության համար չչարչարվիր, կնշանակ է, որ այդ մարդը իր կյանքի մեջ պայքարելու, ճշմարտության հասնելու ոչ քաջություն ունի և ոչ ալ կարողություն ունի։ Եվ այսօր, երբ մենք հարության տոնը հիշատակենք, Պողոս Արաքյալին պատգամը այնքան չերմության մեր կյանքի հետ կշաղախվի, որ կարելի չէ մտքով մի են բացատրել։ Գիտեք, մենք որպես ժողովուրդ ճիշտ Պողոս Արաքյալին քարերով ապրած ենք, պարզապես վերակալ մնելու համար։ Մենք մեր պատմության մեջ երբեք մենք հակարագորդներ են չենք վախցած։ Եվ հակարագորդություն անունց գորուստին պատճարեված է։ Մենք պամը չենք գորուստուցած, որպես հարոյական արժեք։ Ընդհակառակ, մենք որքան հալածված ենք, այնքան ավելի զորացած ենք մեր ազգային արժանապատվության մեջ։ Եվ ադիկը Աստուծո մեր, որովհետև Աստված մեզի միայն Քրիստոսի հավատալու շնորհքը չդվավ, Արաքյալները և Հայաստան եկան և քարոզեցին քրիստոնեությունը, միայն մեզի չսին, քրիստոնյա եղեք թափե,
արաքյալները մեզի Քրիստոսով, այնպիսի շնորհ մտվին, որ Քրիստոսի համար չարչարվիլը քերակույր նպատակ և արժեք է։ Մեր պատմության մեջ այդպես չեն եղած մեր հերոսները, մեր սուրբերը, մեր հերոսները, որոնց կյանքը թերևս կարդացած եք, կամ այն երգերը, որոնք երբեմն որպես հեղափոխական երգեր եք, և ախորժակող երգեք, այդ երգերուն հերոսները, ազգային մեր երգերու, հայրենասիրական մեր երգերու հերոսները, մերան, բայց անոնք պատմության հողին տակ թաղված մնացին, ոչ, անոնք մշտապես մեզի հետ են։ Եվ պատմությունը ցույց տվավ և այսօր այլ ցույց կտա, անոնք, որոնք մեզի զարգին, իրենք ինգան և իրենք մտինան։ Այս հավատքով էր, որ մենք ապրեցանք, որպես ժողովուրդ 2000 տարի, այս հավատքը մեր մեջ զորացավ 600 տարի վերջին, 600-700 տարվան ընթացքին, իսկ այս հավատքը մեր մեջ են ճարակայտեց վերջին 100 տարվան մեր պատմության ընթացքին։ Ամեն ինչ գործընթացին, դուն, դեր, հարստություն, երկիր, հող, անոնց տեղերը բայց ավելի քեղեցիկ ներշնեցինք, ավելի մեծ ներշնեցինք, ավելի ուժեղը շնեցինք, և այս բոլորը միայն հրաշքով պատահեցավ։ Այսօրալ նույն ճանապարհի վրա ենք, որպես ճշմարտության վկաներ մեր զավակները թաստյարակելու, որոնք օրն իրենք հալ իրենց կարգին թաստյարակներ միտլան իրենց զավակներում։ Պատմության մեջ միշտ մեծ գարձվածները և անոնք, որոնք հաճախ առանց պատմություն գարթալու քրիստոնեական մեր հավատքը կխցպձեն, անոնք, որոնք այդ հենքիմը շատ լավ գիտեն, բայց պատմության են լուրջ ունին, անոնք լավ պետք է գիտնան, որ պատմության ընթացքին բոլոր այն մեծությունները, որոնք մեզ փորձեցին ոչնչացնել, հիմա չկան, անոնց հայրենիքները քարտեզին վրան ալ չկան, անոնց զորությունն ալ չէ մնացած, բայց մեր կամքին զորությունը կա, ով որ զարգել է մեզին, հիմա չկա, ինք իր մեջ գործաները պատմության ընթացքին, մեր երգիրը չեմ ուզեր հաշվերակ մանր մունուր պետությունները, որոնք մեր երգիրները երգիրը կհարցակեին, կթալանեին, հիմա չգան, ովեր շողովուտ հարչգան։ Իսկ այն մեծ դերությունները, հրոմեական կայսություն, բասկական կայսություն, արապական խալիֆայություն, հայց տարորենակ երբով մեր ինգրությունը, մեր ասկայն արժանապատության շիղը, մեր քրիստոնեական հավատքը այն կան քեղեցիկ երբով միջարակայտ է, բայդ մեծերը հիմա պատմության հողին տակ թաղված են, որով դեմանում մերժած են Քրիստոսը կյանք են բաղցեր են և կյանքը սիրենք տավալեր են։ Եվ այս հավատքով, երբ ուզենք նայիլ մեր պատմության վերջին 100-150 տարվան հեջերում, ապսոս որ այն երբի մեջ, որ Գաբրիելին նույնիսկ մեր հողին վրա, անոնց որոնց մենք դեր եղանք,
among mejeți mes. Meng, mer tishnaminerum, turkerum, irenz patmutyan skisperi ver, voronk hazir 5-600 tarvan patmutyun unin, arvest tving, mshagut tving, jardarabedutyun tving, irenk merjetsin. Հիսուսին պես մեր ժողովուրդը թուրքերուն լեզու դվավ, լեզու, քիր դվավ, հայերը ստեղծեցին Օսմաներենը և ապկեցվեց լատինական դարով իրենց քիրերը, իրենք ինչ էր մերժեցին, սպաննեցին, մենք իրենց երաժշտություն տվինք, 16-17-րդ դարում թուրքերը իրենք հայ երաժիշտներեն, հայ աշուրներեն երկ սորպեցան։ Թրքական երաժշտում չկա։ Իրենք ինչ էին մեզին։ Սպաննեցին։ Մենք իրենց փարոյական արժեքներու իմաստասիրություն սորպեցինք։ Իրենք տակավին մինչև այսօր, մինչև այսօր խավարամտության մեջն է, եթե այսօրվան իրենց պատմությունը գարտակ, տակավին 5-600 տարի առաջ կապրին իրենց փարոյական արժեքներում մեջ, մեր ժողովուրդը թուրքերուն կողմ է չարտվեցավ, կոտորվեցավ, քերեզման չունեցանք, նույնիսկ Հիսուսին պես քերեզման չունեցանք, բայց մեր դերը մեզի հարություն տվավ, կյանք տվավ, ճիշտ այնպես ինչպես Եզեկիել մարգարեն մարգարեացած էր և ասաց էր. Ավասիկ ես պիտի շնչավորեմ ձեզ, շունչ պիտի դամ ձեզի, պիտի կենթանացնեմ ձեզ, չիղ ու մարմին պիտի դամ ձեզի, մորդով պիտի ծածկեմ ձեզ, իմ շունչս պիտի դամ ձեզի, և պիտի վերա կենթանանակ, պիտի ճանչնամ, թե ես եմ դերը։ Ասված մեզի հարություն նման, կյանք նման, որովհետև մենք հավատացինք, մեր ժողովուրդի բոլոր իմաստունները հավատացին, որ հանճարեղ Փանաստեղծին բարյուր սևակին փարերով, մեր նելուն գեսնալ, բատվով ապրելուն գեսնալ, բատիվով մեր նիլն է։ Եթե մեկը ապրիլ ուսեր, պիտի կիտնա, որ բատիվով ալ պետք է մեր նիլ, ու մենք բատիվով մերանք, անոր համար այսօր հոսենք։ Մենք 100 տարի, և այսօրա, որ մեզ ըստույթ կահայեր, դարույնակ երբով մինչև այս պահը հսկա մեր թշնամի բետության համար վախ կաստենք, անոն տագավին ըստույթեն գվախնան, ինչու մենք պամը չեն կրացինեց, իրենք 80 միլիոն են, մենք ամբոց ըստույթի մեջ 3-4 միլիոն թերևս, ինչու գվախնան մեզ մեզ, ինչու անտակար իրենց թերթերում մեջ մեր մասին գգրեն։ Գիրեք ինչու, որովհետև մենք նորեն բարյուր սևակին փարերով այս աշխարի
անդարի մեջ, կանաչ անդարի մեջ շանթարքել եղանք։ Որովհետև մենք 100 տարի ամբողջ աշխարհին սորվեցուցինք, թե մենք մահեն չենք վախնար։ Մենք Աստուծո ժողովուրդ ենք, մենք հարության կհավանանք, և մի մտահոգվենք, աշխարհի մեծագույն պետությունները կուզեն թող հայտարարեն, կուզեն թող չհայտարարեն, կուզեն ցեղասպանություն բարը կործածեն, կուզեն չկործածեն, իրենք լավ գիտեն, որ ցեղասպանություն եղած է, մեր թշնամին լավ գիտե, որ ցեղասպանություն ըրավ, անոր համար 80 միլիոն ժողովուրդ, 3 միլիոն ըսպյուրքեն կվախնա։ Այսպես ենք, գիտեք ինչու այսպես ենք, որովհետև մենք հավության հավատացող ժողովուրդ ենք։ Այսօր, երբ մենք զատգվանայք ճրակալություն աստուծմով ուրախ ենք, երախտաբարդ ենք իրեն և պատ կուդանք մեզի պարգևած իր հարության համար, ես պիտի ուզեի, որ մենք աղոթքի պես մեր ձեռքերը արասված բարձրացնենք և մեր 1.5 միլիոն նահատակներ ունենք միասին, որոնք քանի մշապատեն պիտի սրբանան, սրբատասվին, անոնց հետ միասին Աստուծո քարին շուրջ բազմած միապերանս ենք, ով դեր սուրբ և ճշմարիտ, մինչև երբ պիտի սպասես, երբ պիտի խնդրես մեր արյան վրեժը, ոչ թե սպաննելով, ոչ թե կոտորելով անիգամյան քուրքերու վայելը, այլ ընդհակառակը մեր ժողովրդին հոգևոր կյանքի աճ տալով, հոգևոր կյանքը գեղեցկացնելով և ծաղկազարդելով։ Փառք Աստծո, որ սրբարության այս տոնին մեր հայրենիքը, թրախտավար Հայաստանը և արոգյասիրտ Արցախը հարության հոգիով կապրի։ Փառք Աստծո, որ Աստված ձեր մեծ հայրերում, մեծ մայրերում ոսկորները անապատներում մեծ չծքեց, անոնք հարություն արին։ Փառք Աստծո, որ մահվան մահը չնչող և ամմահություն բարգևող հարության կրգիչը մեզի համար չարչարվեցավ, խաչվեցավ և թաղվեցավ։ Փառք այսօրվան համարալ իր հարության, ու մենք շարունակենք, մենք շարունակենք դևար նույն հավատքով հիշել Արաքյալի խոսքերը, և չվախնալ ոյեր եպան է, չվախնալ անոնց մե, որոնք մեր մարմինը գրնանը սպաններ, բայց ոչ ոքին։ Եվ ով որ քրիստոնյային մարմինը գսպանն է, պիտի գիտնա, որ այդ սպանությունը իր գորուստն է, ոչ թե մեր։ Անոր համարալ, մի վախնակ հակարագորդներեն, այդ հակարագությունը անոնց գորուստին և մեր պրգության ապացույցն է։ Եվ ադիկա Աստուծմե է, որովհետև Աստված ոչ միայն Քրիստոսի հավատալու շնորհքը տվավ մեզին,
այլ նաև ամոր համար չարչարվելու շնոր կտվավ մեզի։ Թող Աստված շեմ բահեցես բոլորդ, թող Աստված սու փարության այս քեղեցիկ երեգոյան օրհնեցես բոլորդ, թող Աստված օրհնե այս Կեդրոնի հարկին ներքև գործող բոլոր միություններ ու կազմակերպությունները, այս եկեղեցին հոգապարծությունը, բոլոր անունք, որոնք այս եկեղեցվո ծառայության լցված են, ի վերջո Աստված օրհնեցես բոլորդ, և հարության հավատքը ձեր մեջ են երբեք չհերացնեք, չդգարանակ, չմորնակ, դագավին մենք քործ ունինք կատարելիք, ամսուն 19-ին բոլորդ հոսպիտալակ, որպեսի այստեղ են քայլարշավի մասնակցության երթակ, առանց բացակայության, ամսուն 23-ին այս եկեղեցվո մեջ պիտալակ, որպեսի գարինակ հետևիլ սրբատասման խորհրդին, իսկ ամսուն 24-ին առանց բացակայության ձերեր, երիտասարդներ, հիվանդներ, առողջներ, բոլորդ օթավաբիդելակ, և երեկվան խոսքս ուզեմ գրտնել ամոն որոնք կգարձեմ, որ իրենք անանգիստ են և չեն գրնան օթավա երթալ, ապրելուն գեսնալ արժանապատվությամբ մերնիլ է։ Եթե մեկ այդ հինք վետ ճամուն ճամուն վրա պիտի մերնի, երանի իրեն, հայց հոմ երբակ, ձեզ հոմ տեսնելու, հոն անգամը եվս որպես հարության ժողովուրդ ողջունելու և շնորհավորելու պապակով, կշնորհավորեմ Սուրբ հարության դոնը ձեր բոլորին, չվախնակ, ոչ մեկ բանի չվախնակ, և պարտ ըլլա Քրիստոսի հավությունը, Քրիստոս հարյավ իմերելոց, Քրիստոս հարյավ իմերելոց, Քրիստոս հարյավ իմերելոց, Ալելույա, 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 Ալելույա